Ուրախ եմ ձեզ տեսնել այսօր։ Դուք նոմինացված եք, եթե չենք սխալվում, այո։ Ինչ սպասելիքներ ունեք։ Սպասելիքներ չունեմ, եկել եմ լավ երեկո ունենալ, լիքը արտիստներ տեսնել, շփվել, տենց։ Գեղեցիկ տեսք ունեք, ով է ձեր հագուստի հեղինակը։ Մերսի շատ, իմ հագուստի հեղինակը Միգել Թորոսյանն է, Միգել, այս զգեստի դիզայները, այո։ Ինչ անվանակարգում եք ձեր ներկայացնում։ Ինչ, ինչ։ Անվանակարգը որն է, ձեր կհիշեցնեք։ Տարվա հայտնություն։ Չեք կարծում, որ դուք տարվա հայտնություն եք, դրա համար ակնկալիք չունեք, ինչով է պայմանավորված։ Չգիտեմ, ինձ թվում է, էդի ակադեմիան ավելի շատ կասի, ամեն մարդ էլ ինձ թվում է կարա ինչ-որ ձևի տարվա հայտնություն լինի, ինչ-որ ձևի ես եմ տարվա հայտնություն, ինչ-որ ձևի Սիմոնը, Դայանան։ Եվ մի հարց էլ, Եվրատեսիլը ձեր կյանքում ինչ եղավ ձեր, ըստ ձեզ, նոր ճանապարհ բացեց, թե հակառակ ազդեցություն ունեցավ։ Իհարկե նոր ճանապարհներ, շատ շատ լավ experience էր, որի համար ես շատ շատ գոհ եմ, շատ ուրախ եմ։ Այո, նոր երկրպագուներ, նոր լսողներ, նոր մարդիկ են ինձ ճանաչում ու գնալ առաջ ու նոր երգեր անել, որ մարդիկ ավելի շատ Մերսի։